Բարև ձեզ, պրեսկենտրոն հարցազրույցի եթերում այսօր հյուրընկալել ենք քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մաթևոսյան։ Բարև ձեզ։ Մեր վերջին հանդիպումից անցավ մոտավորապես 6 ամիս, եւ այն կանխատեսումները, որոնք մենք այս տաղավարում արել ենք, իրենք ցավով եմ արձանագրում, իրականացան։ Սակայն գործընթացը կանգ չի առել եւ Արցախում տեղի ունեցող իրադարձությունները իրենք ոչ մի պարագայում վերջը չեն գործընթացների, այլ ինքնորին համուզմամբ տրամաբանական շարունակությունն են եւ որոշակի հենք են Հայաստանի Հանրապետության համար ամենաբացասական գործընթացների զարգացման համար։ Սակայն վերադառնանք Հայաստան եւ փորձենք հասկանալ, թե Հայաստանում ինչ է կատարվում, որովհետեւ այն գործընթացները, որոնք այս օրերին տեղի են ունենում, իրենք նվազագույնը առաջացնում են հարցեր եւ մտահոգություններ։ Մասնավորապես մեջբերեմ վերջի իրադարձությունները։ Երեքշաբթի առաջ օրը Հայաստանի խորհրդարանը վավերացրեց հռոմի ստատուտը։ Այսինքն միացավ մի գործընթացի, որը ունի ընդգծված հակարևելյան բնույթ։ Իհարկե կիզակետում Ռուսաստանն է, որովհետև մենք գիտենք, որ նույն այս միջազգային քրեական դատարան, այսինքն Հռոմի ստատուտի ներքո գործող կառույցը տվել էր օրդեր, հա, կամ պահանջ կամ թույլատրություն, ինչպես կցանկանաք, Ռուսաստանի Դաշնության նախագահի ձերբակալությանը։ Դե իհարկե սա ռուս-ուկրաինական պատերազմի ներքո է։ Դրա հետ մեկտեղ եկեք ընդգծենք, որ Հռոմի ստատուտը ինքը նաև բավականին լուրջ մտահոգություններ է առաջացրել Իրանի մոտ, ասեմ ավելին, նույնիսկ Չինաստանն է արձագանքում, այսինքն իրենք վտանգ են տեսնում այս ամենի մեջ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պնդում են, որ Հռոմի ստատուտը դա ինքնիշխանության, անկախության, անվտանգության պահպանման համար մի ինչ-որ տենց շատ հետաքրքիր, շատ կարևոր, շատ գործոն, հա, սենց ասենք, մի գործընթաց է։ Որտեղ է ըստ ձեզ ճշմարտությունը, ինչի համար Հայաստանը վավերացրեց Հռոմի ստատուտը։ Իսկապես վերջին անգամ ձեզ հետ մոտավորապես կես տարի առաջ էինք այս ֆորմատով հանդիպել այս տաղավարում, եւ եթե անկեղծ լինեմ, վերհիշելով նաեւ մեր նախկինում արած զրույցները, կանխատեսումներում իրականում մեկ բանում ենք սխալվել ժամանակային առումով, որովհետեւ իմ կարծիքով այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան Արցախի Հանրապետությունում սեպտեմբերի 19-ին-20-ին, իրենք պետք է տեղի ունենային 2025 թվականին, բայց նաև վերլուծելով ներհայաստանյան գործընթացները, մենք կարող ենք հասկանալ, թե որը եղավ պատճառը, որ արագացվեց գործընթացը, որովհետև Երևանի ապական հանդրությունները իրենք շատ հստակ կերպով ցույց տվեցին, որ եթե մենք անգամ չենք խոսում ընդդիմության արձանագրած արդյունքների մասին, մենք կարող ենք ֆիքսել մի կարևոր հանգամանք. իշխանությունները կիրառելով վարչական հնարավոր բոլոր լծակները, իրենք խայտարակ արդյունք գրանցեցին, ինչը խոսում է նրա մասին, որ Փաշինյանի 18 թվականի վարկանիշից գրեթե ոչինչ չի մնացել։ Այս պայմաններում ակնհայտ է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը պետք է արագացնեն գործընթացները, որպեսզի իրենց համար այդ ֆունդամենտալ խնդիրները, որոնք կապված են Արցախի պետականության հետ, Հայաստանի պետականության հետ, իրենք կարողանան այդ խնդիրները հնարավորինս արագ լուծել։ Այսինքն հասկանանք, հա, ինչու նախկինում արված այդ կանխատեսումները 25 թվականի վերաբերյալ իրենք փաստորեն ավելի շուտ տեղի ունեցան, բայց բովանդակային առումով ցավոք սրտի, ոչ իմ ասածը, ոչ ձեր բազմիցս տարբեր եթերներում հնչեցրած գնահատականները, իրենք ցավոք սրտի կյանքի կոչվեցին, եւ մենք տեսանք ողբերգությունը Արցախում, եւ դե յուրը եւ դե ֆակտո Արցախի Հանրապետությունը հանձնված է Ադրբեջանին։ Ինչը վերաբերվում է Հռոմի ստատուտին կամ ընդհանրապես նրան, որ այս ամենով միայն գործընթացը սկսվում է, ֆիքսենք մի կարևոր հանգամանք։ Հայաստանի ցանկացած իշխանություն 91 թվականից սկսած ինքը կարող էր երկու ստրատեգիական սխալ թույլ տալ, որոնք կասկածի տակ կդնեին
Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն եւ իրական ինքնիշխանությունը։ Դա Արցախի Հանրապետության հանձնումն էր Ադրբեջանին եւ երկրորդը Ռուսաստանի Դաշնությանը հռչակել թշնամի։ Հայաստանի իշխանությունը երկու ռազմավարական ստրատեգիական սխալները կատարել են եւ դրա դառը պատուգները շատ շուտով մեր բոլորի աչքի առջև տեղի ունենալու գործընթացներ, որոնք օրինակ 44 օրյայի համեմատ իրական աղետ են թվալում։ Այն, ինչ մեզ սպասում է, մարդիկ ուղղակի չեն պատկերացնում, ոչ միայն նրանք, ովքեր վավերացել են Հռոմի ստատուտը, այլ նաև մարդիկ, ովքեր նույն Երևանի ավական ընտրությունների ժամանակ որոշեցին առաջնորդվել այն գաղափարով, որ մենք քաղաքականությամբ չենք զբաղվում եւ չգնացին ոչ մի կերպ չարտահայտեցին իրենց կարծիքը։ Ինչը վերաբերում է Հռոմի ստատուտին, տեսեք, էլի եկեք փորձենք էմոցիաներից զուրկ վերլուծենք ստեղծված իրավիճակը, ինչի մասին է Հռոմի ստատուտը։ Երբ որ դու վավերացնում ես Հռոմի ստատուտը, դու ընդունում ես միջազգային քրեական դատարանի իրավասությունները։ Եվ ինչու է սա շատ կարևոր հասկանալ, որովհետև իշխանությունները շատ դեպքերում ինչ են, հա, ասում են, որ մենք պայքարում ենք ինքնիշխանության եւ այլի համար։ Բայց ինչ է նշանակում սրա վավերացումը։ Սա նշանակում է, որ վեր պետական կառույցի ազդեցությունը եւ լիազորությունները իրենք գերազանցում են ներպետական օրենսդրություն, այսինքն եթե միջազգային քրեական դատարան ինչ որ որոշում ընդունի, որը կհակասի նույնիսկ Հայաստանի ներքին ընդունած ինչ որ որոշումներին, Հայաստանի պետությունը պարտավոր է լինելու կյանքի կոչել այդ որոշումը։ Եվ երկար տարիներ իրականում այս հարցի վերաբերան բազմաթիվ մասնագիտական քննարկումներ են եղել։ Ուղղակի տեսեք, նախկինում իսկապես այդ քննարկումները մասնագիտական հանրության, մասնագիտական, չգիտեմ, տաղավարներում, դահլիճներում են ընթանում, բայց 2023 թվականի մարտից, այսինքն այն պահից հետո, երբ որ միջազգային քրեական դատարանը օրդեր տվեց Ռուսաստանի Դաշնության նախագահի կալանավորման վերաբերյալ, ակնհայտ դարավ, որ միջազգային քրեական դատարան ինքը վերածվել է աշխարհակահաղաղական պայքարի գործիքներից մեկին, եւ ակնհայտ էր նաեւ, որ եթե դու այս պայմաններում սատարում ես, այսինքն միանում ես այդ Հռոմի ստատուտին, դու այս Ռուսաստան արևմուտք հակամարտության տրամաբանության շրջանակներում շատ կոնկրետ կողմի ես աջակցում։ Սա այսպես, եւ մի կարեւոր հանգամանք էլ, տեսեք, ՄԱԿ-ի մշտական անդամներից, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներից 3-ը չեն վավերացել Հռոմի ստատուտը. Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ես հիմա ուզում եմ հասկանամ, իրենք ինքնիշխանության հետ ինչ որ խնդիրներ ունեն դրա պատճառով, որ չեն վավերացնում, կամ իրենք էլ են շատ լավ հասկանում, որ նմանատիպ փաստաթուղթը վավերացնելով դու հակառակ ինքնիշխանության հետ կապված ինքդ քո համար խնդիրներ ես առաջացնում։ Հռոմի ստատուտի վավերացումը շատ հստակ քաղաքական քայլ էր ուղղված Ռուսաստանի Դաշնության դեմ ու այն տրամաբանության շրջանակներում, որ ես ասեցի, իրենք Ռուսաստանը հռչակել են Հայաստանի Հանրապետության թշնամին, ելնելով անձնական շահերից արևմուտքը, իդեմս Թուրքիայի, միգուցե Նիկոլ Փաշինյանին ու շատ նեղ շրջապատին անվտանգային երաշխիքներ կարող է տալ այս ամենի դիմաց, բայց ես շատ խորը կասկածներ ունեմ, որ արևմուտքը կարող է մի փոքր ինչ անգամ օգնել պահպանել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, ու ոչ թե այն պատճառով, որ իրենք չեն ուզում տանեն կամ նմանատիպ ինչ-որ հակահայկական դավադրության մաս են կազմում, շատ պարզ ռազմական լոգիստիկայի տեսանկյունից ֆիզիկապես ես չեմ տեսնում, ինչպես Թուրքիայի տարածքով, Ադրբեջանի, Իրանի կամ Վրաստանի տարածքով այստեղ կարող է գալ, չգիտեմ, ամերիկյան, ֆրանսիական, իսպանական զորքը եւ պահպանի մեր տարածքային ամբողջականությունը։ Լիովին համաձայն եմ ձեր գնահատականների հետ, սակայն իշխանությունը պնդում է հետեւյալը, որ Հռոմի ստատուտի ընդունումը, հա, իրենց կողմից, բացի Հայաստանի ինքնիշխանության պահպանման գործում, ինչը իրականում ակնհայտ աբսուրդ է, ստում են, խափում են, էլի մարդկանց խափում են, բայց ինչևից է։ Նաև հետապնդում է շատ պրակտիկ մի գործընթացի մեկնարկ, այն է Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմական հանցագործների, չգիտեմ, միջազգային քրեական դատարանի միջոցով պատասխանատվության ենթարկել։ Սա են փորձում առաջ տալ, եւ այն մարդկանց, ովքեր պնդում են, որ Հռոմի ստատուտը ինքը ոչ մի բան բացի վնասից մեզ չի տալու, ասում են, գիտեք ինչ կա, դուք հասուրեն
թուրքերին եք պաշտպանում։ Աշխարհում կան բազմաթիվ պետություններ, որոնք չեն վավերացրել Ռոմի ստատուտը, եւ եթե ընդհանուր հաշվարկով այսպես ասած նայենք, աշխարհի բնակչության կեսից ավելին ապրում է հենց այդ պետություններում։ Այդ պետությունները, ինչպես ասացի, Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը, ԱՄՆ-ն, Հնդկաստանը, Ինդոնեզիան, Բելարուսը, Եգիպտոսը, Ղազախստանը ու Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այսինքն այդ երկրները չեն ընդունում միջազգային քրեական դատարանի լիազորություններ, այսինքն չեն ենթարկվում այդ դատարանին։ Շատ տրամաբանական հարց է, չէ՞, առաջանում։ Լավ, Հայաստանը ենթադրենք դիմեց միջազգային քրեական դատարան, իրենք որոշեցին, որ այս կամ այն ադրբեջանցի պաշտոնյան պետք է պատժվի Հայաստանի դեմ կատարած ցանցագործությունների համար։ Այդ մեխանիզմը ոնց է լինելու, որ այդ մարդուն կանչեն պատասխանատվության, թե Ադրբեջանը չի ընդունում իրավասությունները միջազգային քրեական դատարանի։ Սա շատ պարզ մանիպուլյացիա, նաև ազգային ժողովում կարծում եմ դուք էլ հետևած կլինեք այդ քննարկումներին, ինչ են ասում։ Բոլորն էլ հասկանում են, չէ՞, ենթատեքստով, որ սա քայլ էր անձնապես ուղղված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի դեմ, ում ձերբակալության վերաբերյալ հայտնի որոշումներ կայացվել միջազգային քրական դատարանի կողմից։ Ինչ են ասում իշխանության ներկայացուցիչները, ասում են, դա երկրների ղեկավարները իրենք հատուկ իմունիտետ ունեն եւ միջազգային քրական դատարանի այդ որոշումները իրենք չեն տարածվում այդ մարդկաց վրա։ Այդ դեպքում հարց է առաջանում, բայց ինչպես միջազգային քրական դատարանը Ռուսաստանի Դաշնության նախագահի դեմ որոշում կայացեց։ Իսկ երկրորդ, սա արդեն տեսեք բացատրություններից մեկը նաև, որն է, հա, արդարացումներ, ասում են, մենք Ռուսաստանին առաջարկել ենք, որ ինչ-որ հավելյալ փաստաթուղթ ստորագրվի, որտեղ որոշակի նրբերանգներ կարողանանք շտկել։ Դուք հասկանում եք, որ դուք հասկանում եք, որ ես հարց տալիս եմ ավելի շատ մեր հասարակությանը, դուք հասկանում եք ընդհանրապես այս իրավիճակի աբսուրդային աստիճանը նաև Ռուսաստանի հետ փոխ հարաբերությունում, այսինքն ինչ, մենք Ռուսաստանի հետ առանձին փաստաթուղթ ենք ստորագրելու, որով թույլ ենք տալու Ռուսաստանի Դաշնության գործող նախագահին այցելել Հայաստանի Հանրապետություն և երաշխիքներ ենք տալու Ռուսաստանի Դաշնության նախագահին չձերբակալել։ Այս նախադասության մեջ ընդհանրապես աբսուրդը դուք պատկերացնում եք ինչ աստիճան է հասել։ Ասեմ ձեզ ավելին, ես բազմաթիվ անգամ հնչեցրել եմ, ինչի համար Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն կիրառում, օրինակ, Ինտերպոլի մեխանիզմները միջպետական համաձայնագրերի, հա, բազմաթիվ պետությունների հետ, եթե չեմ ասում 50-ից ավել պետություն, որոնք թույլ կտան, օրինակ, Ալիևին կամ Էրդովանին պատասխանատվության ենթարկել, ասեմ ձեզ ավելին, այսօր ռազմական հանցագործ Ալիևի հետ Հայաստանի Հանրապետության ղեկավարը հանդիպում է, այսինքն այդ բոլոր փաստարկները, կամ ես կանվանեմ հեքիաթները, իրենք իմ կարծիքով ընդամենը միտված են կրկին անգամ մարդկանց ջղայնացնել, գիտեք ինչ առումով, ոնց որ սենց այդ թեքել մարդկանց ընկալման, հա, այդ տեսլականը իրականությունից դեպի կրկին սուտ, դեպի կրկին շինց ու ինչ-որ գործընթաց է, բայց այն ու ամենայնիվ ավելի քան համոզված եմ, որ ցավով եմ արձանագրում շատ վատ նվազագույնը, տեսեք, ես ռազմականի մասին չեմ ասում, տնտեսական հետևանքներ կլինեն։ Այս պարագայում տնտեսական հետևանքներից որ խոսենք, մի բան էլ մեջ բերեմ, տեսեք, մեջ բերում, Թուրքիան պաշտոնապես դիմել է միջազգային ատոմային էներգետիկայի անվտանգության կազմակերպությունը, այսինքն ՄԱԳԱՏԸ, պահանջելով, որ ՄԱԳԱՏԸ-ն արգելի Հայաստանի Հանրապետության տարածքում գործող Մեծամորի ատոմակայանի գործունեությունը։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ որ այս իշխանությունը Թուրքիայի հետ հարաբերությունները գովազդելով, փորձելով մեզ համոզել, որ Թուրքը փոխվել է եւ այլն, ոչ մի շոշափելի ապացույց չի ներկայացնում, որ Թուրքիան մեզ կդադարի վերաբերվել որպես թշնամի, հակառակը Թուրքիան փորձում է զրկել Հայաստանի էներգետիկ անվտանգությունից, կարևորագույն տարերից։ Ինչ է սա նշանակում, ինչ են թուրքերը ուզում մեզանից, չէ՞ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն պատիտակ բղավում են, որ իրենք խնդիրներ չունեն թուրքերի հետ։ Պաշտոնական Անկարան Հայաստանից ուզում է այն, ինչը
սեպտեմբերի 28-ին ստորագրեց Արցախի Հանրապետության 5-րդ նախագահ Սամվել Շահրամանյանը, այսինքն փաստաթուղթ պետականության լուծարման վերաբերյալ, բայց որոշակի փուլեր չէ պետք է անցնեն, որ դու հասնես այդ լուծարման գործընթացին։ Նույն Արցախի օրինակով մենք ինչ տեսանք, եղավ 44-օրյա պատերազմ, հետագայում հայաստանյան զորքերը դուրս բերվեցին Արցախի Հանրապետությունից, հետագայում ճանաչվեց Արցախա-Ադրբեջանի մաս բլոկադա, պատերազմ, ինչից հետո միայն հայտ եկավ այդ փաստաթուղթը, հիմա նույնը վերաբերում է նաև Հայաստանին։ Իրենք լուծարելու են, ամեն ինչ անում են, որպեսզի լուծարեն Հայաստանի Հանրապետությունը, բայց այդ լուծարման ճանապարհին դու մի շարք գործողություններ պետք է իրականացնես, մի շարք համակարգեր դեռևս գործող դու պետք է փլուզես։ Այդ համակարգերից մեկը վերաբերում է հենց այդ նույն Ռուսաստանի հետ հարաբերություններին, Ռոմի ստատուտի վավերացումը, ինքը հենց այս տրամաբանությամբ, եթե դուք դիտեք, այսինքն Հայաստանի անվտանգային համակարգի լիակատար լուծարում, ինչից հետո Թուրքիա և Ադրբեջանի ձեռքերը ազատ կլինեն Հայաստանի հետ անել այն, ինչ իրենք կցանկանան։ Երկրորդը, որը փորձելու են ամեն գնով խաթարել, իհարկե վերաբերում է տնտեսական փոխհարաբերություններին, իսկ ատոմակայանի վերաբերյալ մեր համագործակցությունը Ռուսաստանի հետ, դա այդա մեր էներգետիկ ինքնիշխանության ֆունդամենտալ մասերից մեկն է։ Քիչ է, որ Արցախը հանձնեցին, Արցախում եղած այդ բազմաթիվ հեկերը, որոնք նույնպես մեծ էլեկտրաէներգիային մատակարում, հիմա էլ փորձում են ատոմակայանը փակել։ Ավելին, այդ խոսակցություններին դուք էլ եք վստահ որ ծանոթ, որ փորձում են ատոմակայանի փոխարեն ամերիկյան ինչ-որ փոքր էլեկտրականություն արտադրող որոշակի կայաններ ստեղծել Հայաստանում, որոնք միջալուց չեն գործում տեսականորեն, առայժմ թեորապես կա տենց ինչ-որ մի բան։ Այո, բայց այստեղ ամենակարևորն այն է, որ ատոմակայանը ինքը փակվի։ Սա այսպես, հաջորդը, տեսեք, Թուրքիան երկար տարիներ ինքը չի էլ թաքցրել, որ Հայաստանի հետ հարաբերությունների բարելավում իրականացնելու համար իրենք ակնկալելու են Հայաստանից մի շարք քայլեր, հանձնել Արցախը, ֆունդամենտալ կերպով հանձնել Արցախը այնինչ տեղի ունեցավ, Զանգեզուրի միջանցքի հետ կապած խնդիրները 44-օրյա պատերազմից հետո Սյունիքի մասնատում, այսինքն Հայաստանի մասնատում, Սյունիքի անեքսիա, Սյունիքի անեքսիան, հետագայում նաև, այսինքն դրա հետ զուգահեռ մեր անվտանգության մեր անկախության հռչակագրի փոփոխություն, անվտանգային քաղաքականության փոփոխություն, առհասարակ բանակի լուծարում եւ այլն, դա արվելու է, այդ քայլերը արվելու են, որպեսզի վերջնական վերջնարդյունքում, ինչպես ես ասացի, մենք բոլորս ականատես լինենք Հայաստանի լուծարման մասին, փաստաթղթի, որը կստորագրեն այս իշխանությունը, եւ բոլոր գործընթացները հենց դրան են գնում։ Տեսեք, նաեւ ես ուզում եմ մենք այս պահի վերաբերյալ շատ ուշադիր լինենք, նաեւ ձեր տաղավարում բազմիցս խոսել ենք, չէ՞, ռազմական լոգիստիկայի մասին, այսինքն թե արևմուտք ինքը ինչ ճանապարհով է գալու Հայաստան, զենք, զորք, զինամթերք տեղափոխելու, բոլորս էլ հասկանում ենք, նաեւ 44-օրյա պատերազմը դա ցույց տվեց, որ միակ ճանապարհը ռազմական լոգիստիկայի տեսանկյունից Հայաստան զենք զորք տեղափոխելու, դա Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր ընդհանուր սահմանն է։ Տեսեք, եթե Հայաստանի Հանրապետության շահերից է բխում, որ այդ ընդհանուր սահմանը պահպանվի, որպիսի Իրանը և Ռուսաստանը անհրաժեշտության պահին այնուամենայնիվ կարողանան Հայաստանին աջակցել, ոչ թե ելնելով մեզ մեր հանդեպ շատ լավ վերաբերմունքից այլ իրենց իսկ շահերից, ապա ֆիքսենք նաև մի կարևոր հանգամանք, դա նաև որոշակի քաղաքական կոմպոնենտ է Իրանից, կոմպոնենտ ունի, այսինքն եթե դու կախված ես անվտանգային առումով ինչ-որ մի երկրից, ինքը քաղաքականապես կարող է ազդեցություն ունենալ ներքաղաքական զարգացումների վրա։ Նույն 44-օրյա պատերազմից հետո մենք տեսանք, որ անգամ կադրային նշանակումների առումով Փաշինյանը շատ դեպքերում կախված էր ռուսական կողմի պատկերացումներից ներ հայաստանյան գործընթացների վերաբերյալ։ Տեսեք, եթե չի լինում Սյունիքը, դա ոչ միայն Իրանին և Ռուսաստանին զրկում է Հայաստանին ռազմական օգնություն ցուցաբերելու հնարավորությունից, այլ նաև ըստ իշխանությունների զրկում է իրենց քաղաքականապես ազդելու Հայաստանի ներքաղաքական զարգացումների վրա։ Եվ եթե դուք այս տրամաբանությամբ գործընթացներին նայեք, դուք կհասկանաք ինչի համար է անհրաժեշտ Հայաստանի մասնատումը։ Տեսեք, այդ պարագայում ստացվում է, որ եթե աստված ոչանի Սյունիքը այս կամ այն ձևաչափով անցնի, դու դուրս գա մեր վերահսկողությունից, ապա ըստ էության Հայաստանը էլ չի մնա։ Այստեղ շատ կարևոր մի մեջբերում, տեսեք,
Ադրբեջանը շարունակում է պահանջել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները Տավուշի մարզում, Սյունիքի մարզում, Գեղարքունիքի մարզում, Վայոց ձորի մարզում, Արարատի մարզում, զուգահեռաբար Ալիևը 2 օր առաջ հայտարություն է անում, որ նա ընդունում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը. Ինչպես է դա կորելացվում, սենց ասենք, հա, երկու այս իրար հակասող գործընթացներ. Այս հարցը իրականում, պարոն Աբովյան, պետք է տրվի հայկական ժամանակի այն սյունյակագրին, որը որոշ ժամանակ առաջ հոտված էր գրել, որով Ադրբեջանին կոչ էր անում ցույց տալ այն քարտեզը, որով իրենք ճանաչում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը. Իհարկե, իրենք ճանաչում են Հայաստանի տարածքային ամբողջականություն, բայց իրենց պատկերացած սահմաններով և քարտեզներով, որոնք իմ խորին համոզմամբ շատ չեն տարբերվում Ալեքսանդրապոլի պայմանագրի շրջանակներում Հայաստանին հատկացված տարածքներից, բայց դա այն միակ հնարավոր կոնֆիգուրացիան է, որի շրջանակում Նիկոլ Փաշինյանը Հայաստանում քաղաքական ապագա կարող է ունենալ. Այսինքն Հայաստանի դե ֆակտո լուծարում, հա, 18 թվականին ինչ էր ասում Փաշինյանը, որ Հայաստանը կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը չի ունենա վարչապետ. Ներկայիս փուլում դա տրանսֆորմացվել է հետևյալին, կամ ես կլինեմ Հայաստանի Հանրապետության վարչապետը, կամ Հայաստանը առհասարակ չի լինի. Նույն տրամաբանությունը գործում է նաև 44-օրյա պատերազմի ժամանակ. Հակառակ պարագայում ինքը կարճած չէր մնա աթոռից և ակնհայտ էր, որ այդ աղետը, որը լինելու, ինքը այդ աղետը կանխելու համար ինքը կարող էր որոշակի քաղաքական կոմպրոմիսների գնալ ներքաղաքական զարգացումների տրամաբանության շրջանակներից, բայց ինքը դա չիրականացրեց. Արդյունքում, այո, ինքը տանելու է մեզ մի հանգրվանի, երբ որ այդ Ալեքսանդրոպոլի պայմանագրի շրջանակներում Հայաստանի նախատեսված փոքրիկ տարածքների շրջանակներում ինքը պատրաստ կլինի ղեկավարել Հայաստան, ինքը եթե Երևանյան Հանրապետություն լինի, ինքը պատրաստ կլինի դա էլ ղեկավարել։ Տեսեք, բազմիցս ասել ենք, միայն թուրքական Հայաստանում այս իշխանությունները ունեն քաղաքական ապագա, միայն թուրքական Հայաստանում, թուրքական Հայաստանի Հանրապետություն, որքանով դա կլինի Հայաստանի Հանրապետություն, դա այլ հարց է, բայց փաստն այն սրանում է, այլ առումով, այլ հնարավոր կոնֆիգուրացիաների պայմաններում այս մարդիկ քաղաքական ապագա այստեղ չունեն։ Իսկապես այն ավերը, որը Հայաստանի Հանրապետությանը հասցվել է, դրա մասշտաբները մենք կիմանանք միայն իշխանապողությունից հետո. Ինչ էին ասում այս մարդիկ 18 թվականին, որ գալիս են թալանածը հետ վերադարձնելու և այլը։ Մի հատ հաշվեք Արցախը Ադրբեջանին հանձնելով, քանի միլիարդ, քանի տասնյակ միլիարդ դոլարի վնաս են տվել այս մարդիկ հայ ժողովրդին, Հայաստանի տնտեսությանը, ինչքան ծորեն էինք մենք Արցախի Հանրապետությունից ստանում էլեկտրաէներգիայի առումով, էլ չեմ խոսում անվտանգային առումով, բայց զուտ ենթակառուցվածքների առումով, հաշվեք, տեսեք, քանի տասնյակ միլիարդի ներդրումներ ենք մենք այնտեղ արել և այդ ամենը հանձնվել է Ադրբեջանին։ Ասեմ ավելին, պարոն Աբովյան, մենք ապրում ենք մի իրականության մեջ, երբ որ Հայաստանը Ադրբեջանի ամենախոշոր զենք մատակարարողներից մեկն է, 44 օրյայի արդյունքում ըստ Ադրբեջանի նախագահի 5 միլիարդի զենք է թողնվել այն տարածքներում, որոնք հանձնվել են Ադրբեջանին, մի քանի 100 միլիոն էլ հիմա էլ հանձնվեց Ադրբեջան, ինչու, որովհետև Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ Արցախի Հանրապետությունը չի սատարելու։ Մարդիկ կարողացան 24 ժամ փաստորեն դիմանալ, բայց հաշվեք, տեսեք, քանի միլիարդ դոլարի զենք էին տվել Ադրբեջանին։ Ու մի կարևոր հանգամանք էլ սրա հետ կապված, ասեմ, ինչ են իշխանությունները ասում, ու ցավոք սրտին այս Ռոմի ստատուտի ընդունումը թույլ չի տալիս սրա վերաբերալ ավելի շատ խոսել, բայց իրական հենց սրա մասին պետք է խոսենք, ինչ են իրենք ասում, ասում են, Արցախը ճիշտ է հանձնեցինք, բայց պատերազմ էր, մենք քանի որ չգնացինք, Արցախ հայությանը չփրկեցինք, Հայաստանը չներքաշեցինք պատերազմի մեջ, ուստի դա ամենամեծ ձեռբերումն է։ Հիշեցնեմ, որ Արցախում ապրող մեր 100 հազարից ավելի քաղաքացիները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, և պատմական սարսափելի նախադեպ է ստեղծվում, երբ որ Հայաստանի Հանրապետության 100-120 հազար քաղաքացիում է կատմամբ ռազմական ագրեսիա իրականացվում և Հայաստանի իշխանությունները ոչ մի ձև չեն աջակցում այդ ժողովրդին։ Մի բան ասեմ, տեսեք, Աչափնյակում, Երևանի վարչական շրջանի Աչափնյակում մոտավորապես 120-125 հազար մարդ է ապրում, Շիրակի մարզում 250 հազար մարդ է ապրում,
Սրանից հետո ով կարող է երաշխիք տալ սեպտեմբերի 28-ից հետո 2023 թվականի ով կարող է երաշխիք տալ որ եթե Աչափնյակի վրա լինի հարձակում կամ Շիրակի մարզի վրա լինի հարձակում իշխանությունները նույն բանը չեն ասի այսինքն չեն ասի որ մենք 125, 120,000, 250,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացու չենք փրկել, բայց դա մեր հաղթանակն է, որտեղ մենք Հայաստանը չներկաշեցինք պատերազմի մեջ։ Գիտեք, իրավիճակի սարսափը նրանումն է, որ այն մարդիկ, ովքեր հիմա մեզ լսում են, շատ շատերը, մեր հարգարժան, մեր սիրելի քաղաքացիները, ուղղակի հրաժարվում են հավատալ և ընկալել այն գործընթացները, հա, որոնք ըստ էության, եթե սեն շարունակվեց, անխուսափելի են։ Ես չգիտեմ, միգուցե սա պաշտպանական բնազդ է։ Հա, մարդ չի ուզում վատի մասին մտածել։ Ինչպես արցախցիները չէին ուզում իմիջայլոց։ Նաև Արցախի իշխանությունները իմիջայլոց կներեք ընդհատեմ, այն մարդիկ, ովքեր ազգային ժողովում քվեարկեցին Ռոմի ստատուտի վավերացման վերաբերյալ, թող ներկայիս իրավիճակը միատ ուսումնասիրեն։ Ու հասկանան, որ նույնիսկ երբ որ դու Նիկոլ Փաշինյանին հնարավոր բոլոր ծառայությունները մատուցում ես, հնարավոր բոլոր ծառայությունները ծառայում ես, ինչպես որ անհրաժեշտ է, դա քեզ չի փրկում ադրբեջանական բանտից։ Անկեղծ ասեմ, մենք ոչ թե անդունդի եզին ենք կանգնած, մենք արդեն ըստ էության ընկնում ենք անդունդը և միայն համառությունը, տոկունությունը և այսինքն որ ձերով վերջի շանսից բռնվում ես, մեզ կփրկի։ Բայց մի սենց կարևոր հարց, ինչի համար Հայաստանի, շատ կարճ, ինչի համար Հայաստանի Հանրապետության ժողովրդի մեծ ամասնությունը հրաժարվում է ընկալել այս ամենը, ինչ մենք ձեզ հետ քննարկեցինք։ Որովհետև մարդիկ հասկանում են, այնպես չի, մարդիկ չգիտեն։ Ես հետո ուզում ասեի, պարոն Աբովյան, իրականում մարդիկ ընկալում են և ուղղակի դրա դրսևորումները ցավոք սրտի քաղաքական ասպարեզում չեն դրսևորվում։ Դոլարի կուրսի հետ տեղ ունեցող իրավիճակը դրա վառ ապացույցն է։ Մարդիկ շատ լավ հասկանում են, ինչ է կատարվել, և մարդիկ նաև պանիկայից դրթված փորձում են արտարժույթ գնել, որպեսզի հնարավորության դեպքում, վտանգի դեպքում իրենք կարողանան արտագաղթել երկրից։ Մարդիկ շատ լավ հասկանում են, այլ խնդիր է, որ մինչ այս պահը, այս պահը, երբ որ մենք ձեզ հետ հիմա զրուցում ենք, քաղաքական ամբիոններից մարդկանց համար չի հնչեցվել այն ծրագիրը, այն տեսլականը, որի ետևից գնալով մարդիկ կարողանան ի վերջո թույլ չտալ, այլ ձեր ասած անդունդի անդունդ ընկնելուց թույլ չտան, որ մենք միջով եզրը հասնենք։ Խնդիրը մաքուր քաղաքական է, մաքուր քաղաքական է, և մենք քաղաքական ասպարեզում էլ դրա լուծումը պետք է լինի, բայց ավարտեմ, սա պետք է նաև հասկանան իշխանական խմբակցության պատգամավորները։ Ես գիտեմ, որ Արցախից կան մարդիկ, նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, նաև գեներալներ, ովքեր քանի որ այսպես ձևակերպենք, որոշ հանգամանքներից ելնելով իրենք կարողացել են լքել սահմանը և չեն հայտնվել ադրբեջանցների ձեռքերում, բայց այն մարդը, ով մինչև վերջին պահը ծառայություններ էր մատուցում Նիկոլ Փաշինյանին, ինքը հիմա Ադրբեջանի բանտում է, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես իրականում կարող եմ ասել միայն մի բան, այն զարգացումները, որոնց մենք ականատես ենք, այդ զարգացումները իրենք հաճախակի, գիտեք, ուղղորդվում են մանիպուլատիվ ստերով, մանիպուլատիվ ինչ-որ արտահայտություններով, Ռոմի ստատուտ, բանակցություններ և այլն, և այլն։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք պետք է հասկանանք մի բան, պետք չէ թույլ տալ, որ մեզ բոլորիս դարձնեն գործիք, որովհետև այդ գործիքով ի վերջո ոչնչացնելու են հենց մեզ։ Շնորհակալություն պարոն Մաթևոսյան, հիշեցնեմ ձեզ, որ Պրեսկենտրոն հարցազրույցի եթերում քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանն էր։ Կհանդիպենք հաջորդ անգամ։